Ամինասյան ասում է, որ դուք վարչական ռեսուրս եք։ Որ ջան, ուզում եք հարցազրույց։ Հա, հա, հա։ Հələ հեռու գնացեք ու հերթով խոսեք։ Մի րոպե, մի րոպե, լրագրողներ, խնդրում եմ բացվեք։ Երախու կոշիկ բացվեք։ Ահե։ Լրագրողներ, խնդրում եմ բացվեք, որ կադր ունենանք։ Մի քիչ հեռու գնացեք, ժողովուրդ։ Կամերան է նկարում։ Դու վերև վերև բարձրանա, վերև կբարձրանա։ Մի հատ Գնացել է Վովան բերի։ Ժողովուրդ ջան, էս հետ կերտամոր տարածություն մնա, դուք նորից կուտաք։ Ժող, բայց հասկանում։ Պարոն Մինասյան, ձեր քարոզարշավի Քո ընթացքում հարցերին չեմ պատասխանում։ Մեծ չեմ ուզում, քեզ Պարոն Մինասյան, ձեր պատասխանները Քո պրոբլեմատիկ եղան, ես եմ քո մեղավոր։ հարցերին չեմ պատասխանում։ Լրագրող եմ, բարի եղեք։ Հետ բաժանում։ Ես սև ու սպիտակ չեմ, սպասի։ Պարոն Մինասյան, դուք վարչական ռեսուրս եք Հանուն կիրառում։ զարգացող Գյումրու։ Գյումրեցին իր քվեն հստակ տալու է մեր երեխաների համար ապագա 5 տարիներում զարգացող Գյումրի տեսնելու համար, մեր երեխաների համար համերաշխ քաղաք ունենալու համար։ Մեր գյումրեցիները շատ գիտակից են, իրենց ընտրությունը այսօր կկատարեն, վաղը բոլորդ համոզված կլինեք։ Աստված բոլորիս օգնական, ստեսում։ Պարոն Մինասյան, ասում Շատ եմ, որ բարձր, ասում որ շատ բարձր։ ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Անպայման, անպայման։ Իսկ եթե չհավանեք։ Պարոն Մինասյան, ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Այսօր մի քանի ժամ է մնացել, ժողովուրդ ջան, բոլորդ կհամոզվեք, բոլորդ կհամոզվեք։ 50+1։ Շփվել ենք, դուք այսպիսին չէիք։ Ես էլի այդպիսին Սենց չեմ։ եք պատրաստվում։ Անի ջան, ես մի րոպե։ Ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, տարբեր ատորներ փոխել եմ, գյումրեցիները ինձ ճանաչում են, որևէ ատոր, որևէ պաշտոն, որևէ այլ բան ինձ կյանքում չի փոխի։ Նաև կուսակցություններ եք Ես տարբեր իմ, փոխել։ ես իմ որդուս եմ խոստվել, որ մենք ունենալու ենք զարգացող Գյումրի, համերաշխ, խանգարում ես, համերաշխ հասարակություն, եւ էլի ասեցի, գյումրեցիները այսօր իրենց քվեարկությամբ ապացուցելու են այդ ամեն ինչը։ Շատեր Ստեսում, ստեսում։ Գրիգորյանները ինչ է եղել, Մարտուն Բան չի եղել։ Մեր ընկերներն ում ինձ ապտակող չի ծնվել, Մարտուն Գրիգորյանը հերքել է, լրատվությամբ հերքել է, հերքել է, ասել է միջադեպ չի եղել, չի ծնվել այդպիսի որևէ մեկը, խնդրում եմ, այդպիսի մանիպուլյացիոն հարցեր մի տվեք, ստեսություն։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, դուք Բավական։ 50+1 կհավաքեք։ Անպայման, անպայման, համոզված եմ։ Ժողովուրդ ջան, Եթե չհավաքեք, ում հետ եք կոալիցիա կազմել։ Ինձ խորհուրդ միայն ընտանիքիս անդամները կարող են տալ։ Մի ժամ, մի ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան։ Ես մարդ չեմ բերել, սխալ տեղեկատվություն։ Սխալ տեղեկատվություն։ Ժողովուրդ, թողեք երթանք, ձեր ցավը տանք։ Ինչու չեք պատասխանում։ Նիկոլ Փաշինյանը ինչու ձեզ քարոզարշավ Սա լսա պակա։ Սա պակա, կհանդիպենք, կհանդիպանք վաղը, կգաք շնորհավորելու, հանգիստ կնստենք բոլորիդ հետ, հետաքրքիր զրույց կունենամ, այո, քեզ էլ վաղը իմ հաղթանակով պայմանավորված քեզ էլ քո հարցերի դե, այո, ու կներեմ քեզ վերնագիր գրելու համար։ Ով չի ուզում, դա թող չգա, մյուսները ինչ են։